Բարև ձեզ. Բարև ձեզ. Ո՞նց եք։ Ոչինչ։ Դու քանի տարեկան եք փոքր։ 65 տարեկան։ Կարելի՞ է։ Բարի։ Ինչ ա եղել ձեզ որ այս վիճակին եք։ Չմացա ինչ, մի հատ բուտ մատի եղում քաշին ու այս ձևի։ Սենց։ Երկու ոտը կորցրել։ Ես մեկը կորցրեմ, հետո երկրորդն է։ Ես ամսացար ես իմ կրե։ Ապրիլի 20-ին եմ կրել։ Այստեղում եք ապրում դուք փոքոջը։ Մենակ։ Հա։ Բա ո՞նց եք մենակ։ Մենակ ապրում եմ ցենտ։ Դուք ձեր հացը սարքում, հա։ Հաց սարքելը ո՞նա, ձու եմ խաշում։ Սասկի է, փանցուխո էլի հիմա։ Գազի բարոնը կողս դրածա։ Կոտրիա իմ համար ինչ որ պետքա անում եմ էլի։ Ցամբա։ Ես որ զանգնեմ, ինձ վարելիքի մոմենտն է։ Ես որ վարելիք չունեմ։ Վարելիք այս մեջոտները վարնում եմ։ Այս մոմենտն է, որ ասենք ես վարելիքի մոմենտը խեղճանում, թե չէ ես խանդից նիշա ես գրում, բերում եմ, տպարում եմ, ես այս բան չունեմ։ Հելի մուտելիք ասենք ձույ հավ, երշիկ, մերշիկ բերում եմ, հիմա սարքում ուտում եմ։ Ինչ արժի վարելիք, հոպաճին։ Ես մեջո կազադրամ եմ վարում, Տարոն ջան։ Մեզ պայն ինչով օգնեմ ես ձեզ հոպար։ Ես ինչ ասեմ, հետ քո հայացողությամ ինչով ես կարում, ոնց ես կարում, ես չեմ մարում։ Հետ ոտ մեզ ասեմ ինք սամետը, սամեջ ու գուտի պետ արնեմ, որ ես էր իրետ մեզ շոխան մնաց էր ու պրզումա։ Հասաց նստում եմ, շշոք թմեմ, վարում եմ, սարարկայմ արում, ինչ մանան տեմի, եվ լայց մեմ էլի հասում պարի։ Հարազատներ ունեք ձեզ, բարեկամ։ Ոչ մի բան չունեմ, հարազատ ենք անում եմ, բայց այսօր ոչ մեկը ոչ մի բան իմ համար։ Ունես էլ եմ, որ ոտերես վրես երեխեմի, որ ոտերես վրես չի լուվա, արդեն ոչ մեկին պետ չեմ ես։ Համար ոչ էլ ընդի հետաքիր այդ հարազատությունը։ Հոպար ջան, այս 100,000 դրամը քեզ։ Այս իմ եւ իմ հետեւորդների կողմից։ Ավրես, քո կարիքները կողքս։ Ավրես, Սատան Տարոն ջան, ավրես։ Քեզ առողջություն, գնացին։ Քեզ առողջություն, հաջողություն, Սատան։ Որ ձեզ հաջողություն։ Մերսի շատ, Տարոն։ Ամենալավն ու բարի։